Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, գալայի եթերում թոք-շոու է։ Այսօր մենք կանդրադառնանք ընտրողի կամ ընտրական իրավունքին, ինչպես բուն քվեարկության օրը, այնպես էլ ընտրություններից առաջ, այսինքն նախընտրական քարոզչության շրջանում, որոնք են ընտրողի իրավունքները, որոնք են իրավունքի խախտման դրսևորման ձևերը եւ ինչպես պայքարել, որպեսզի չխախտվեն մեր իրավունքները։ Տաղավարում այսօր մեր հյուրերն են հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպություններ, որոնք ընտրական գործընթացն են վերահսկել կամ վերահսկում են, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, անկախ փորձագետներ, լրագրողներ, ինչպես նաև ընտրատարածքների ղեկավարներ։ Սկզբում երևի ես խոսքը փոխանցեմ Շիրակի մրցունակության կենտրոնի ներկայացուցիչին Հերմինեն կներկայացնի վերջին շրջանում Գալա հեռուստաընկերության եւ Շիրակի մրցունակության կենտրոնի կողմից իրականացրած ծրագրի մասին։ Ծրագիրը իրականացվել է հանրակրթական դպրոցներում, իրականացվել է բուհերում, քոլեջներում, մենք աշխատել ենք առաջին անգամ ընտրությունների մասնակցող քաղաքացիների հետ, այսինքն իրազեկել ընտրողի իրավունքները։ Հերմինեն կներկայացնի։ Բարև ձեզ, ես Հերմինե Պապիկյանն եմ, ներկայացնում եմ Շիրակի մրցունակության կենտրոնը եւ մի փոքր խոսեմ այն ծրագրի մասին, որ ներկայացվեց։ Ուրեմն խորհրդարանական ընտրություններին ընդառաջ Շիրակի մրցունակության կենտրոնը Գալա հեռուստաընկերության հետ համատեղ իրականացրել է մի ծրագիր, որ կոչվում է ակտիվ եւ տեղեկացված ընտրող։ Ծրագրի իրականացումը հնարավոր է դարձել Counterpart International-ի հայաստանյան ներկայացուցչության կողմից իրականացվող քաղաքացիական հասարակության եւ տեղական ինքնակառավարման աջակցության շնորհիվ, Ամերիկայի Միացյալ Նահանգների բնակչության առատաձեռն աջակցության շնորհիվ, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության, ես նշեմ պայմանագիրը, ուրեմն AID 10 LA 111 0001 համագործակցության պայմանագրի DFDA 0009 00141 00 ծրագրի շրջանակներում Այսօրվա զրույցը գտնվում է մրցունակության կենտրոնի եւ Գալա TV-ի պատասխանատվության տակ եւ այն տեսակետները, կարծիքները, որ կհնչեն այսօր, հնարավոր է չհամընկնեն ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւ ԱՄՆ կառավարության տեսակետների հետ։ Ակտիվ եւ տեղեկացված ընտրող ծրագիրը Ծրագրի հիմնական նպատակն է եղել իրազեկել Շիրակի մարզի, մասնավորապես Գյումրու երիտասարդ հանրությանը Հերմինե, ես կուզեի մի փոքր դադար տանք այստեղ, շարունակենք, Տերենիկ, երևի դուք եւս իրականացրել եք այդ ծրագիրը Գալա հեռուստաընկերության կողմից, ես կուզեմ առհասարակ խոսեք, ինչպիսին է ձեր գնահատական, ինչպիսին է քաղաքացիների, ապագա քաղաքացիների, այսպես ասենք, ապագա ընտրողների իրազեկվածության մակարդակը, հետաքրքրությունը, կար անտարբերություն իրենց մեջ, թե հակառակ ավելի բարձր է շահագրգռվածությունը եւ ընդհանրապես փորձենք խոսել այս մասին, որոնք են քաղաքացիների ընտրողի իրավունքները։ Նախ բարև ձեզ, ընդհանրապես տեղեկացված լինելը դա լավագույն տարբերակն է իրավունքների պաշտպանության, նամանավանդ նախընտրական այս փուլում, երբ դիմաց ընտրություններ են եւ այստեղ մի շարք խնդիրներ են առաջանում հատկապես ընտրողների իրավունքների իրացման հետ կապված, ցանկանայի նշել, որ շատ դեպքերում հենց ընտրողներն են ըստեյության մեղավոր, որ չգիտեն իրենց իրավունքները, հետեւաբար ընկնում են այսպես, եթե ճակերտավոր արտահայտվենք տարբեր ծուղակներ։ Եվ ծրագրի հիմնական նպատակն էր տեղեկացնել իրենց իրավունքների մասին, ընտրական իրավունքի մասին է խոսքը, այն ընտրողներին, որոնք առաջին անգամն են մասնակցում ընտրական process-ին։ Այս դեպքում դա խորհրդարանական ընտրություններ են, սակայն դիմաց կա նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եւ ազգային նախագահական ընտրություններ։ Ասեմ, որ հետաքրքրվածության աստիճանը իրենց իրավունքներով ոչ շատ բարձր էր, ոչ շատ ցածր էր։ Ըստ էության այն երիտասարդները, ովքեր որոնց 18 տարեկանը նոր է լրացել, իրենց հետաքրքրում էր հիմնականում ոչ թե իրենք ինչ իրավունքներ ունեն, այլ թե հասարակության մեջ առկա արատների դեմ ինչպես կարելի է պայքարել, օրինակ խոսքը վերաբերում է ընտրակաշառքներին, ընտրակաշառք վերցնել, թե չվերցնել, ըստ էության սա ըստ էության իրենք դարձնում են իրավունք, էլի ընտրակաշառք վերցնելը կամ չվերցնելը, մի մասը փորձում էր ներկայացնել այնպես, որ
դե ամեն դեպքում ամեն ինչ կանխորոշված է, սա հստակորեն այն հարցերի հետաքրքրության շրջանակը, որոնց մասին խոսում էին երիտասարդությունը, ցույց է տալիս, թե ինչպիսի մտածողություն կա, հետևաբար իրավունքների քարոզումից բացի նաև պետք է այնպիսի մտածողություն, այնպիսի հասարակական գիտակցություն ձևավորել այդ երիտասարդների մոտ, որը կմերժի իրենց պատկերացումները, այսինքն ընտրակաշառքի, ամեն ինչ կանխորոշվածի եւ այլնի մասը։ Լավ, ինչ անել դրա համար, որպեսզի վերանա հասարակության մեջ երիտասարդների մոտ առկա այդ ստերեոտիպը։ Ամեն ինչ պետք է անել, որ ասել ամեն ինչ կախված է քաղաքացուց, կախված է ընտրողից եւ բոլորովին այդպես չէ, ասենք, ինչ որոշեցին, ամեն ինչ կանխորոշված, ընտրություններում հաղթելու են SSS կուսակցությունները, նույնիսկ թվերը նշում, այդպիսի բան չկա, ամեն ինչ որոշելու է քաղաքացին ընտրատեղամասում եւ եթե ինչ որ ընտրախախտումներ կամ չգիտեմ իրավունքների խախտումներ է լինում, այդ դեպքում շատ քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ, լրագրողներ, լրատվամիջոցներ պատրաստակամություն են հայտնում սկզբունքորեն պայքարել այդ արատավոր երևույթների դեմ, որը ես համոզված եմ մայիսի 6-ին կանեն եւ կտեսնեն։ Մայիսի 6-ին ինչպիսին կլինեն խորհրդարանական ընտրությունները, կլինեն այդ բացասական երևույթները, այս անգամ թե մի փոքր ասենք այլ կերպ կդրսևորվեն, պարոն Սիմոնյան։ Ես կուզենայի խոսել իրավունքից, որ իրականում այսօր մենք միշտ մտածում ենք, որ մեր ընտրողի իրավունքները ոտնահարվում է ինչ-որ կառույցների կողմից, մոռանում ենք, որ նաև ընտրողի իրավունքը ոտնահարում է եւ նրա քվեն արժե զրկվում է, եւ որ մեր համակարգացիներից, մեր հայրենակիցները իրենք պասիվություն են ցուցաբերում եւ չեն մասնակցում ընտրություններին։ Իսկ ինչ եմ ուզում ասել, եթե իմ քվեն չոր 100-ի մեջ կազմում է 1%, ապա 1000-ի մեջ 0 եւ այլն։ Իսկ այստեղ է որ պետք է հասկանան, որ անպայման երբ որ մասնակցություն չեն ունենում, այստեղ խախտումները շատ ավելի հեշտ է կատարել եւ այդպես չի, որ չմասնակցողը իմ քվեի վրա չի ազդել, իմ իրավունքը չի ոտնահարել։ Եվ գտնում եմ, որ ժամանակն է երևի, որ բացի իրավունքից, որ իրավունք է, քվեարկություն է, քվեարկել է իրավունք է, գտնում եմ, որ մեր երկրի համար առաջերտին պետք է դա դառնա պարտականություն։ Մենք պետք է իրոք պարտադրենք, որ մարդը գնա քվեարկության։ Լավ, պարոն Սիմոնյան, երբ երիտասարդները առաջին անգամ ընտրության գնացող քաղաքացին ասում է, որ արդեն կանխորոշված է, արդեն թեկնածուն ասենք, ով է մեղավոր սրա համար։ Դա նաև քարոզություն է, որպեսզի մարդը ի սկզբանե ինքը հուսալքվի, որ մտածի, որ գնամել չգնանամ արդեն որոշված է, սա նաև ինչ-որ մի ձևով հոգեբանական ինչ-որ ճնշում է, որ գործադրում են շատերը, փորձում են գործադրել, որպեսզի ի սկզբանե արդեն իրականում ունենան այն արդյունքները, ինչ որ ուզում են ունենալ։ Իրականում ես վստահ եմ, որ եթե մենք գնանք մեր քվեն ինքնուրույն, անկախ նրանից ում ենք ձայնը տալու, չենք տալու, եթե մենք ինքնուրույն գնանք մեր քվեն տանք, հաստատ վստահ եմ, որ այն իշխանությունը, որը կձևավորվի, կունենա վստահություն մեր մոտ։ Եվ մենք շատ հարցերում, մենք այսօր խոսում ենք, շատ ժամանակ իրար վախեցնում ենք, թե միջազգային կազմակերպությունները տեսեք ոնց են այս բաները նայելու, տեսեք, եթե վատ ընտրություն եղավ։ Մենք մոռանում ենք, որ մենք որպես ազգ ինչ ենք անում, մենք ինքներս մեր գլուխը։ Ինձ համար հետաքրքիր չի, թե ամերիկացին ինչ է մտածում։ Ինձ համար հետաքրքիր է, որ մեր սերունդը ինչ պատկերացում ունի, ինքը այս երկրի մեջ մեծանալով ինքը պետք է հասկանա, ինքը իրավունքներ ունի, թե չունի, ինքը վիճակի է իրավունքների համար պայքարել, թե չէ։ Եվ ամենակարևորը, օրենսդրությունը, որը կարգավորում է, պետք է լիարժեք կարողանա պաշտպանել այսօր ընտրողի իրավունքները։ Ես գտնում եմ, որ այսօր մեր ընտրական օրենսգիրքը ամբողջական չի կարող իրականում այն իդեալականը, որ մենք պատկերացնում ենք, որ պաշտպանված պետք է լինի ընտրողի իրավունքները։ Ես գտնում եմ, որ դերևս այդ աշխարհի հասած չի եւ լուրջ խնդիրներ կա, որ պետք է ընտրական օրենսգիրքը փոփոխություն կրի։ Այո, պարոն Ղազարյան, դուք նաեւ դպրոցի տնօրեն եք եւ այս անգամ ասենք շփվում եք այն քաղաքացիների հետ, ովքեր առաջին անգամ են մասնակցելու ընտրություններին։ Ինչ պիտի անենք, որպեսզի մեր ապագա ընտրողների մոտ փոխվի այդ գիտակցությունը, ամեն ինչ կանխորոշված լինելու այդ ստերեոտիպը վերանա։ Ով է մեղավոր կամ դրա համար, ինչպես է առաջացել այդ մտածելակերպը։ Այո։ Շնորհավորում եմ բոլորիս մասնակցությունը այս թոք-շոուին եւ ասեմ, որպես դպրոցի տնօրենի, նաեւ կարող եմ մատնանշել, որ պարոն Հակոբյանը 24 դպրոցի հաջատեղյակ է, որ
շուրջ 10 տարի եւ ավելի դպրոցներում քաղաքացիական կրթություն առարկան դասավանդվել է եւ բավականին բարձր ու իրազեկ մարդկանցով է դասա process-ը կազմակերպվել եւ համոզված եմ եւ հատատեսել չեմ ունենք շատ լավ երիտասարդություն, որոնք այսօր պատրաստ են իրենց ընտրությունը կատարելու, առավել եւս առաջիկա ազգային ժողովի ընտրություններին եւ համոզված եմ մեր երիտասարդությանը մենք չպիտի այսպես սև աչքերով նայենք, բավականին իրազեկված են, բավականին տեղյակ են եւ իրենց ընտրությունը իրենք կկատարեն եւ համոզված եմ մայիսի 6-ին մենք բոլորս ականատեսն ու վկան կդառնանք այդ ընտրությունների լիարժեքությանը։ Իսկ ինչ վերաբերում է Գերսիմոնյանի խնդրին թե օրենսդրությունը ընտրական կարծես թե լիակատար չի, կատարյալ չի, բոլոր դեպքերում յուրաքանչյուր ընտրության օրենսգիրք, եթե մարդը ինքը պատրաստ չի, ուրեմն ինչ էլ հրամցնեն մարդուն, դա շատ ավելի վատ է կլիներ։ Իսկ ես լավատես եմ ու համոզված եմ, որ մեր հասարակությունը, առավել եւս երիտասարդությունը եւ ինչու ոչ մեր գյումրեցիները բավականին իրազեկված են եւ բավականին գիտեն։ Դրա առավաճան այն է, որ հասարակական կազմակերպությունները, կուսակցությունները, սեմինար պարամունքների, դասընթացների միջոցով բոլորին իրազեկել են եւ ինչու ոչ եւ մամուլը եւ հերոստայետերը այսօր ողողված է իրազեկման process-ով եւ մարդը այսքան անտեղյակ չի, ինչպես փորձում ենք մենք ներկայացնել։ Հերմինե, դու անկախ լրագրող ես գործող, ես կուզեի իմանալ Պարոն Ղազարյանի խոսքին հավելում ունեմ, դուք որ նշում եք, որ այսօր դպրոցականները շատ լավ իրազեկ են, պիտի մի փոքր հակադարձեմ, որովհետև մեր այցելությունները դպրոցներ ցույց են տալիս, որ նույնիսկ չունեն տարրական գիտելիքներ ընտրական գործընթացի հետ կապված, օրինակ տեղյակ չեն մեծամասնական ու համամասնական ընտրակարգերից տեղյակ չեն, չգիտեն թեկնածում որ դեպքում ինչ առաջադրումներ են տեղի ունենում, դրա հետ կապված ունեմ այս նկատառումը։ Իհարկե Էմինե ջան, մենք այստեղ հաստատ չենք եկել բանավիճելու, բայց համոզված եղիր, ոչ թե եթե դպրոցի տնօրենը խոսք է ասում, հա, պետք է չի հակադրվել եւ կասկածի տակ դնել դպրոցի տնօրենի խոսքը, որ այս քաղաքում վաստակ ունի, մանկավարժական մեծ փորձ ունի, իսկ եթե դու եղել ես 1 կամ 2 դպրոց, այդ 2 դպրոցի կամ 1 դպրոցի կարծիքը մի փաթաթիր ամբողջ Գյումրու դպրոցների, խնդրեմ կարող եք այցելել եւ 31 դպրոց, եւ ինչու ոչ 24 դպրոց, եւ քաղաքի շատ դպրոցներ կտեսնեք, որ մեր դպրոցահասակ աշակերտները եւ մեծամասնական ընտրությունը գիտեն, եւ համամասնականը գիտեն, եւ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները գիտեն, եւ առավել եւս հանրապետության նախագահի ընտրությունների օրը գիտեն։ Պարոն Մաղթասյան, այո։ Ես շատ ռեպլիկի կարգով ուզում եմ այդ թեթև բանավեճին միջամտել է այն առումով, որ ճիշտ է մեր համար շատ էական է, որովհետեւ մենք ունենանք եւ գիտակ եւ քաղաքակիրթ եւ իրավագիտակցությամբ դոգորված ապագա սերունդ, այնուհանդերձ հարցը վերաբերվում է դպրոցականներին, դպրոցականները տվյալ ընտրություններում եւ ընդհանրապես ընտրությունների ընթացքում չեն համարվում ընտրող սուբյեկտ, այսինքն ընտրական օրենսգիրքը 18 տարին լրացած քաղաքացիներին է վերաբերում եւ նրանց ընտրական իրավունքը ծագում է այդ պահից, հետեւաբար նրանց իրազեկվածությունը ճիշտ է կարեւոր է, սակայն որևէ որակյալ հատկանիշ չի կարող ունենալ ընտրությունների արդյունքների հետ կապված։ Շնորհակալություն։ Տիկին Բախալբաշյան, ես ուզում եմ դուք պատասխանեք այն հարցին, թե ինչն է պատճառը, որ մեր երիտասարդ ընտրողների մոտ կա ձևավորված այդ կարծիքը, որ արդեն իսկ կանխորոշված է։ Ինչու է ստեղծվել այդ տպավորությունը այդ քաղաքացիների մոտ։ Շնորհակալություն հարցի համար, ուրեմն առաջին անգամ ընտրողների հետ ես բազմիցս առնչվում եմ եւ աշխատանքի բերումով եւ հասարակական աշխատանքների հետ կապված հարցերում եւ առաջին անգամ ընտրողը ես չէի ասի, որ իր մոտ կա այդ կարծրատիպը, որ նախորդ կանխորոշված է։ Միգուցե այստեղ հնչում է մի այնպիսի կարծիք, որ նախորդ կանխորոշված է, այդպես չէ։ Եվ առաջին անգամ ընտրողի հետ բազմիցս ունեցել ենք հանդիպումներ, ուրեմն դպրոցահասակ երեխաները ասեն, ոչ դեռևս իրենք 18 տարին լրացած չեն, ինչպես նշեց պարոն Մաղթասյանը։ Խոսքը 18 տարի եւ այո, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է, որ 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ընտրելու եւ իր իրավունքները պաշտպանելու։ Եվ կողմ եմ այն հանգամանքին, որ ընտրելու իրավունքը շուտով դառնա, դա իհարկե իմ ցանկությունն է, որ նաև պարտականություն դառնա, քանզի դրանով շատ ու շատ հարցեր կորոշվեն եւ երբեք չեն թույլատրի, որ իրենց քվեն, իրենց քվեաթեշտիկը մեկ ուրիշի ձեռքին ընկնի։ Այսինքն իրենք իրենց քվեաթեշտիկը իրենք օգտագործեն։
բայց այն հարցը, որ նախորդ կանխորոշված է թե ով է ընտրելու, դա սխալ կարծիք կլներ, թյուր կլներ երիտասարդների մոտ, որտեղ մենք ինքներս ենք որոշում, մեր ձայնը ում ենք տալիս։ Երբեմն ինձ հարցնում են, թե դուք որպես անկուսակցական, որպես անկողմնակալ անձնավորություն, դուք ինքներդ կողմնորոշված եք, այո, իհարկե։ Այո, իհարկե, ես կողմնորոշված եմ։ Ինչպես կարող եմ ես գնալ ընտրությունների եւ կողմնորոշված չլինեմ։ Ուստի անհրաժեշտ է բոլոր տեխնատուների, ինչպես մեծամասնական ընտրակաշկով ընտրվող տեխնատուների ծրագրերի լավ լուսաբանմանը, այնպես էլ բոլոր կուսակցությունների ծրագրերի լավ լուսաբանմանը։ Մենք ունենք փորձ, այստեղ նստած են տաղավարում, ես նորից շնորհակալություն եմ հայտնում, որ իրենք ներկա գտնվեցին մեր հանրային քննարկմանը, ներկայացրեցին իրենց կուսակցությունների ծրագրերը, հոյակապ ձևով ներկայացրեցին եւ հույս ունեմ, որ այսուհետ մենք այդ մշակույթը կդարձնենք սովորույթ, որ հանրային քննարկումներ, բանավեճեր կկազմակերպենք եւ ոչ մեկը չի վախենա բարձրաձայնելու իր ծրագրի հիմնական դրույթները, հիմնական նպատակները եւ իմանալով ծրագրի հիմնական դրույթներն ու նպատակները ընտրողը, որոնց թվում նաեւ առաջին անգամ ընտրողը առանց վախենալու կգնա ընտրելու իր ձայնը կտա իր ուզած տեխնացուի օգտին։ Պարոն Սարուխանյան, այս ընթացքում այլ շրջում են տարբեր քաղաքացիներ, լինում են տարբեր թաղամասերում, նաև մենք Գալայի ռուստաընկերությունը բազմաթիվ անգամ բողոք դժգոհություններ է ստացել այն մասին, որ անձնագրի պատճեններ են հավաքում, ներկայանում են տարբեր կուսակցություններից, նաև ասում են կենտրոնական ընտրական հանձնաժողովից են, որոշակի քաղաքացիների հետ փորձում են պայմանավորվածություն ձեռք բերել ընտրել այս կուսակցությանը կամ այն կուսակցության օգտին կամ այս տեխնացուի օգտին։ Ինչ կարծիք ունեք ինձ հետաքրքիր առհասարակ, սա իրավունքի խախտման դրսևորման ձև է, երբ ներխուժում են, քաղաքացու բնակարան, իր պատճենն են պահանջում, վերջին տվյալների համաձայն նաև անձնագրի մեջ ինչ որ վերածև նշան են անում։ Շնորհակալություն հարցի համար, Համլետ Սարուխանյան, ներկայացնում եմ օրինացել կուսակցությունը, ուրեմն հարցադրումը շատ ճիշտ էր, բայց ներխուժում բառը մի քիչ ոչխար էր։ Ինչի համար, որովհետև երբ յուրաքանչյուր քաղաքական ուժ կազմակերպում իր քարոզարշավը ազգապնակցության շրջանում։ Իսկ շրջանը դա ներառում է նաև տուն, միջավայր, աշխատանքային վայր եւ այլն։ Իսկ անձնագրերի հետ կապված որ պահանջում են, թե նույնիսկ դուք շեշտեցիք, որ իշկաներ են ուզում դնել կամ անձնագրի սերիալներ են հավաքում, դա արդեն պետք է դիմել մեր ընտրողներին, որ ով կարող է փողոցում պատահական մարդուն, երբ պահանջում են ազգային հանի եւ տա։ Դա նույնն է, երբ որևէ մեկը դե ներկայացնում է քաղաքական ուժ, պահանջում է ազնագիր։ Դա ընտրողի իրավունքն է, արդեն իսկ ինքը սահմանափակում է իրավունքները։ Մեղավորը հենց ինքը ընտրողն է։ Չի գիտակցում, թե ազնագիրը պահանջվող, որ անձն է պահանջում ազնագիր, ում պետք է ներկայացնի։ Եվ բացի դրանից ես փոքր անդրադարձ կատարեմ նախկին հարցին, դպրոցների հետ կապված աշակերտներ, ովքեր արդեն իրավունք ունեն լիարժեք ընտրությունների մասնակցելու, քանի որ արդեն դառնում են չափահաս։ Պետք չէ շեշտադրել դպրոց կամ որևէ այլ ոլորտ։ Երեք սկսենք հենց ընտանիքից։ Երեխան 18 տարեկան դառնում է ոչ թե դպրոցում, այլ ընտանիքում, վաղ առավոտյան է պաշտպանում արդեն 18 տարեկան։ Եվ նրան պետք է բերել այն գիտակցության առաջին ծնողը կամ ընտանիքի ավակ անդամը, թե երեխաս, տղաս կամ աղջիկս դու արդեն պատրաստ ես լիարժեք քաղաքացիական ազատ կամքի դրսևորման գնում ես ընտրություններ։ Իսկ ինչ ընտրություններ պետք է բացառել, դա քո վաղվա ապագան է։ Երբ ծնողները տանը քննարկում են, թե որ քաղաքական ուժը կամ որ տեխնազուն ինչ գումարով են իրենց գայթակղելու, այդ երեխայից դպրոցը ոնց է մեղավոր չէ դպրոցը էստեղ։ Պետք չէ միայն դպրոցի վրա այդ պարտույտները, հա։ Ես համաձայն եմ, պարոն Ղազարյան, եւ բացի դրանից ընտրողը երբ արդեն գնում է գայթակղությունների, չեմ ասում թե ընտրակաշարքի որ ծևին, դա արդեն տարբերակներ են, առաջին հերթին նա արդեն իսկ սահմանափակվում է, ինչ ընտրողների իրավունքների մասին է խոսում կամ ում պետք է բողոքի։ Հենց այստեղ է որ պետք է մեր ընտրողներին ես օգտվելով արդից կոչ եմ անում։ Վերջի պակա որ 5 տարին կամ 4 տարին մեկ դու մասնակցում ես քո վաղվա օրվա կառուցման գործընթացին։ Մի կողմ դիր, այդ ամեն առաջարկությունները կարևոր չէ թե ինչ բնույթ են կրում։ Շատ կներեք, ես մի օրինակ բերեմ, յուրաքանչյուր կներեն իհարկե մեզ բոլորը յուրաքանչյուր կենտանու թեկուզ ցիուն զորով են կարել է տանել ջրվեժի մոտ, բայց հնարավոր չէ ստիպել որ ջուր խմի։ Ընտրողին կարող են տարբեր բնույթով համոզելով տանել դեպի ընդրատեղամաս, ուղեկցել նույնիսկ ընդրախցիկ,
բայց չեն կարող ստիպել թե ում է պետք է ցեն տա։ Հենց դեռ ընդրողը պետք է գիտակցի իր առավելությունը, իր իրավունքը։ Լավ, այս դեպքում ով ավելի շատ մեղքի բաժին ունի, ասենք ընտրողը, որը կաշառք է վերցնում կամ նվեր է վերցնում, թե նվեր առաջարկողը։ Ում մեղավորությունից խոսեցիր, իհարկե մեղքի բաժին կա, եւ մեղքի բաժինը ոչ միայն այսօրվա իշխանությունների քաղաքականությունն է, այլ սկսած 90-ական թվականներից այս հիմքը տրվեց մեր երկրում։ Սրա արմատները դերևս ավելի վաղուց են գալիս։ Մենք հիշենք, որ 70 տարի ապրել ենք մի երկրում, որտեղ մարդիկ ամենատը իրավունքներ չեն ունեցել։ Հատկապես նաև ընդրական իրավունքներ։ Դա ձևական բնույթ է կրել։ Հետո 88 թվականին մենք մտածեցինք, որ ստեղծելու ենք մեր պետությունը եւ ունենալու ենք այնպիսի պետություն, որտեղ մարդը ապրելու է իրականում ազատ։ Բայց այդպես չեղավ։ Մեր բոլոր իղձերը որոշ մարդիկ վերցրեցին եւ տրեցին ընդամենը իրենց կերպանը։ Իշխանության վարկագիծը ունի նաեւ դաստիարակչական գործառույթ։ Իշխանությունը իր վարկով դաստիարակում է։ Եթե երկրում ստեղծվում է այդպիսի միջավայր, տարիներ շարունակ, 20 տարի շարունակ, ապա այսօր մարդուց պահանջել, որ նա ճիշտ մտածի, ճիշտ հոգեբանությամբ մոտենա այս ամենը, շատ դժվար է։ Այսօր կա աղքատության բավականին մեծ աշխարհ։ Սա պայմանավորված է նաև աղքատությամբ։ Ես չեմ ասում, թե սա միայն աղքատությամբ է պայմանավորված։ Մինչև անցած տարի 20-ական թվականները Անգլիայում ուրեմն կար նաև ընդրական ցենս։ Գույքային ցենս կար, որ պետք է մարդը անցներ, որպեսզի թողնեին նա մասնակցել ընտրություններին։ Մենք այն ժամանակ խորհրդային միության ասում էին մարդու իրավունքների ոտնահարում է, խտրականություն է, բայց հիմա մենք հասկանում ենք, թե դա ինչի համար էին անում։ Որ դա անվում է նրա համար, որ աղքատ մարդուն շատ հեշտ կարելի է կաշառել։ Մարդը ճիշտ է ցյուն չի կարելի բերել զորով խմեցնել, բայց եթե ցին ծառավը նա կխմի այդ ջուրը։ Բոլորը չէ որ ունեն այդ կամքը, բոլորը չէ որ ունեն այդ գիտակցությունը։ Աղքատ ընտանիքի երեխան վատ է կշտվում, նա լավ կշտություն չի ստանում, բնականաբար նա տեղյակ չէ։ Ես կշտական համակարգում եմ աշխատում, գիտեմ դպրոցներ կան, որ այո, բարձր մագարտակի վրա է դրված այդ բանը։ Նախ դրա մասին էլ մի երկու բան ասեմ, որ ընդրական իրավունքի մասին այդ հասարակագիտության մեջ շատ փոքր է այդ հատվածը եւ այնքան էլ ասենք լավ չի լուսաբանված։ Պետք է, քանի որ սա Սահմանադրական իրավունքի հետ է կապված, պետության կառուցման իշխանության ձևավորման, պետք է սրան մի քիչ ավելի մեծ տեղ տրվի։ Շարունակեմ խոսքս մի երկու խոսքով։ Աղքատությունը այո, բերում է իր հետևանքները։ Բացի դրանից նաև սա իշխանությունների ռեպրեսիվ աշխատանքի մարդիկ վախեցած են, վախենում են ամեն րոպե, վախենում են ցույցի գալ, մասնակցել ինչ-որ բանի։ Սա մտել է մարդկանց մեջ եւ մարդուն չես կարող ստիպել, որ նա չվախենա, ուղղակի պետք է նրան բացատրել։ Հիմա ես դիմում եմ մեր ժողովուրդ ջան, ոչինչից մի վախեցեք, ձեր քվեից է կախված մեր աբական։ Ձեր քվե դուք պետք է չնայեք սրանց ձեռքին, այլ նրանք են ձեր ձեռքում գտնվում։ Այն ամեն ինչ այսօր ինչ որ կա, եթե ուզենաք ամեն ինչ փոխվելու է մի օրվա ընթացքում։ Եվ միք մտածեք, որ ամեն ինչ որոշված է, եթե ամեն ինչ որոշված լիներ, ապա այսպես խառնված չէին վազի, անդրակաշարքներ չէին առաջարկի։ Ուրեմն ձեզանից է կախված եւ լավ մտածեք, զուսպ պահեք ձեզ, ոչինչ, դրանով ոչինչ չի որոշում։ Ձեզ ավելի լավ ապագա է սպասում, եթե դուք ճիշտ ընտրություն կատարեք։ Ասել կուզենայի խոսել երկու բառով ընդհանրապես այս process-ի հետ կապված, այնը խնդիրն ինչու՞մն է կայանում, դուք հարցադրումը լավ արեցիք, հիմա ով է մեղավոր այս իրավիճակի կամ ո՞նց ենք դուրս գալու այս իրավիճակից։ Իմ կարծիքով իրականում, որ ես ասեցի ընդրական օրենսգիրքը, այսօր երբ որ նայում ենք այս բոլոր այս արատավոր երևույթները հիմնականում մեծամասնական այդ տեխնացուների, նրանց թիմերի, չգիտեմ, նրանց միջոցով ավելի շատ վառ երևում, երբ որ ուշադիր քարոզարշավին մենք հետևում ենք, կուսակցությունների քարոզները ոնց որ թե ավելի կոռեկտ են, ավելի չափավոր են եւ հիմնականում ներկայացնում են ծրագրեր, որ ես հետևում եմ։ Իսկ մյուսը ավելի շատ այս տղեն է, էսը, բայց այստեղ շատ մեկ լուրջ խնդիր կա իրականում, երբ որ նայում ես մեկ ասում է վերցրեք, ես դեմ եմ դրան։ Մենք մեր ժողովրդին ասում ենք դուք աշարակեր դարձիր եւ նեղացիր աշարակերից։
Առաջի քայլը, ասում ես դու կաշառակեր դարձել, որ չի կարելի։ Այս դեպքում կարծիք կա, չէ, ասում են երկու անգամ ես սխալ անում, մեկը կաշառք ես վերցնում, մյուսը խաբում ես։ Երկրորդը, ասում ես դու մի արա։ Ինքս նաև բարոյազրկում ես։ Դες դու անբարոյական մարդ ես դառնում, դու եւ կարաս վերցնես եւ կարաս խաբես եւ այս մարդկանցով մենք մարդիկ, որոնք ուզում են պետություն կառուցել, այս ժողովրդին հիմա չեմ մեղադրում, որովհետեւ ժողովուրդը ինքը չի գալու իշխանության։ Իշխանության են գալու կուսակցությունները, որոնք այսօր այս քարոզը իրականացնում են եւ իրենք պետք է առաջինը հասկանան, ինչ ժողովրդով են կառուցելու, բարոյազրկված ժողովրդով են կառուցելու, հզոր հայրենիք, բարգավաճ հայրենիք, օրինաց երկիր, չգիտեմ մերն էլ արդար ազատ անկախ միացյալ Հայաստան այդ ժողովրդով ենք մենք կառուցելու թե ես գտնում եմ որ միայն եւ միայն ստրկամի ժողովրդով հնարավոր չէ ուժեղ երկիր կառուցել։ Չի կարելի սեփական ժողովրդին խեղդել, վախեցնել։ Ժողովուրդը պետք է լինի ըմբոս, որպեսզի կարողանաս հզոր պետություն կառուցես։ Ես միանշանակ գտնում եմ որ առաջերտին մեր բոլոր կուսակցությունները, բոլորը անկախ դիմություն, ընդդիմություն, մեծամասնություն, փոքրամասնություն, նրանք բոլորը պետք է, որովհետև հարաբերական այդ մեծամասնությունը, փոքրամասնությունը 90-ական թվականներին մեծամասնություններին, 2000 թվականներին փոքրամասնություն, եւ այդպես շարունակ լինելու է։ Դա բնական է, ընտրությունների արդյունքում լինելու են։ Եվ ես գտնում եմ, որ այսօր իրոք քաղաքական ուժերը պետք է ավելի բարձր կանգնեն։ Իրանք պետք է հասկանան, որ իրենց ժողովրդին պետք է կաշառակեր չդարձնեն, որ այդ ժողովրդով են վաղ այս երկիրը կառուցելու։ Այ վաղը, եթե այսօր մարդը վախենում է իր տարական իրավունքը պաշտպանել, այսօր որևէ մեկը կարող է ինձ համոզել, որ այդ ընտանիքի երեխան վաղը կարող է հայրենիք պաշտպանել, եթե ինչ-որ մեկը հավատալու է, ես չեմ հավատալու։ Հավատացեք։ Լավ, Արաքս հասարակական կազմակերպությունը ընտրական գործընթացները վերահսկելու փորձ ունի։ Այս անգամ էլ ինչքան ես եմ տեղյակ, Արաքսը պատրաստում է վերահսկել։ Այ այս ընտրություն նախընտրական քարոզչության ժամանակահատվածում ձեր դիտարկումների արդյունքներն են հետաքրքիր։ Նախ ներկայանամ Նինա Խաչատրյան, Գյումրու Արաքս կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպության փոխնախագահ։ Ասեմ, որ կազմակերպությունը մոտ 12 տարի գործունեության ընթացքում բավականին փորձ ունի ընտրական գործընթացներին դիտորդական առաքելություն։ Փորձը մեզ ցույց է տվել, որ յուրաքանչյուր քաղաքացի, որ կարողանա գնահատել իր ձայնը եւ մասնակցություն ունենա, մենք կկարողանանք մեր հասարակության մեջ փոփոխություն կատարել։ Քանի մեր քաղաքացիները չեն ուզում մտածել, չեն ուզում գնալ ընտրության եւ ասում են լավ, դե իմ գնալով ոչ մի բան չի փոխվի, այ հենց այդտեղից է ծնվում ամեն ինչ։ Առաջի հեշտին ընտրացուցակները, որոնք հիմա կախված են ընտրատեղամասերում, յուրաքանչյուրը գնում է, շատ մարդիկ կան մեր մոտ կազմակերպություն դիմում են, որ իրենց անունը չկա եւ կա, չգիտեմ, մահացած ինչ-որ մեկի անունը։ Մենք խորհուրդ ենք տալիս, ինչ պիտի անի, որ գնա ոստիկանություն, 9-րդ ձևը վերցնի, որ լրացնի եւ իր անունը եւ նաեւ նշի, որ այն մարդը ում անունը կա եւ մահացած է, անպայման պիտի տեղեկացնի։ Ընտրական հանձնաժողով, ոստիկանություն եւ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է իր իրավունքին տեր կանգնելու ընտրական իրավունքին։ Տեխնատուները կուսակցություններ ինչ վարկագիծ են դրսևորում։ Ես որպես անկախ հասարակական կազմակերպություն եւ մենք հիմա ներկայությամբ նաեւ իրականացնում ենք մեր ներդրումային ծրագիր, իրազեկում ենք մարդու իրավունքների եւ ընտրողի իրավունքների դասընթացներ, սեմինարներ, նաեւ հանդիպումներ ենք ունենում բավականին շատ տեխնատուների հետ եւ կուսակցությունների հետ, որտեղ հենց մեր շահառուները, որոնք 3 սերունդի ներկայացուցիչներ են, ունենք եւ նոր ընտրողներ, ովքեր առաջի անգամ են ընտրելու, ունենք հասուն տարիքի մարդիկ եւ ունենք տարեցներ։ Նաեւ այն խոցելի խմբերը, որոնք ավելի խոցելի են եւ իրենք ավելի շատ են ընկնում ընտրակաշառքի ազդեցության տակ։ Եվ այս ընթացքում ես կարող եմ ասել, որ քարոզարշավը ընթանում է շատ նորմալ եւ չեմ ուզում շատ խորանալ, ուղղակի մի բան եմ ուզում, որ ինչքան քարոզարշավները կորեկտ ընթանա եւ չփորձենք վիրավորել մեկը մյուսին եւ կարողանանք հարգել դիմացինին մրցակցության ժամանակ իրար վիրավորելով մենք չենք կարողանա արդյունք ունենալ եւ լավ հայրենիք ունենալ։ Չէ՞ որ ուզում ենք ազատ, անկախ
եւ լավ հայրենիք ունենալ։ Այդ դեպքում հարգենք մեկս մյուսից, յուրաքանչյուր քարոզարշավի ժամանակ եւ յուրաքանչյուր մեր խոսքի ժամանակ եւ յուրաքանչյուր տեխնացու ով իր խոսքը ասում է, փորձի հարգել դիմացինին։ Եվ դրանով մենք կշահենք եւ ժողովուրդը կվստահի։ Իսկ վստահությունը ինչ որ դուք նոր ասեցիք, որ երիտասարդները արդեն գիտեն, որ ընտրված է։ Ոչ, ես կրկին անգամ ուզում եմ կոչ անել, յուրաքանչյուրից է կախված ընտրական գործընթացը։ Եթե մենք գնահատենք, մենք գնանք, ապա չենք կարողանա թույլ տալ ոչ մի ընտրակեղծիքի։ Յուրաքանչյուրից է կախված։ Իշխան Վարադյան, Հայ ազգային կոնգրեսի երիտասարդական թևի ներկայացուցիչ, ինչից է հասարակության մեջ այդ տպավորությունը, որ արդեն կանխորոշված է ընտրված է եւ ընդհանրապես կուսակցությունները իրենց վարքագիծը ինչպես են դրսևորում նախընտրական շրջանում։ Հարցադրման համար ընդհանուր այդ շնորհակալություն հարցադրման համար ընդհանուր այսպես է։ Ուրեմն այս ամենի հիմքը դրվել է վաղուց, այսինքն 1988 թվականից սկսած ընտրություններից, խորհրդարանական դա լինի տեղական ինքնակառավարման, դա լինի նախագահի ընտրություններ եւ դրանից ելնելով ընտանիքում ձևավորվել է այնպիսի մթնոլորտ, որ երեխաները տեսնելով սովորում են միայն դա։ Իսկ ընտանիքում ձևավորվել է այնպիսի մի մթնոլորտ, որ արդեն որոշված է ընտրությունների արդյունքները, բոլորը արդեն գիտեն, թե ով է անցնելու։ Եվ հիմնականում այդ անցնող մարդիկ իշխող կուսակցություններն են, իշխանություններն են, եւ ժողովուրդը լավ է հասկանում դա։ Եվ հիմա մենք պետք է միասին բոլորով աշխատենք այդ ուղղությամբ, որպեսզի այդ միտքը արմատախիլ անենք ժողովրդի միջից, այդպիսի բան գոյություն չունի։ Ովքեր իրանց ահաբեկել են, ովքեր չեն թողել մասնակցել միտինգներին Երևանում, ովքեր խանգարել են մեր երթերի գործընթացները, բոլորին պետք է տեղյակ պահենք մենք, որ այդպիսի բան գոյություն չունի։ Բերեք միասին պայքարենք այս իշխանության ավազակապետության դեմ։ Որպեսզի կարողանանք կառուցել մենք երկիր, որպեսզի մեր ազգը պահպանվի։ Այսօրվա դրությամբ արտագաղթի քանակները շատ ավելի քան 750,000 մարդու տարբերություն է երկրից դուրս գալաթողների եւ մուտք գործողների տարբերությունը։ Այսօրվա դրությամբ հանցագործությունների, ինքնասպանությունների թիվը աճել է, դա զուտ գալիս է այսօրվա մեր պայմաններից։ Պարոն Ղազարյան, երիտասարդի, ես ուզում եմ որ Պարոն Ղազարյան նախ նշեմ, որ սա ազատ խոսքի տաղավար է եւ յուրաքանչյուր ազատ խոսք դերևս չնշանակում սահմանների խախտում։ Ազատություն երբևիցե չնշանակի դուրս գալ էթիկայի կանոններից, հա, մենք էլ կարող ենք բոլորի հասցեին տարբեր ցեխեր շպրտել, տարբեր գույներ ասել, հա, ես ինքս ներկայացնում եմ հանրապետական կուսակցությունը, որը այսօր այս երկրում իշխող կուսակցություն համարվելով հանդերձ, սակայն 5 տարի առաջ բոլորս գիտենք, որ ձևավորեց կոալիցիոն կառավարություն, օրինակ երկիր, բարգավաճ կուսակցություն, եւ սա խոսում է այն իշխող կուսակցության մասին, որը շատ ավելի ժողովրդավար է, քան մեր երիտասարդը այսօր նման կարծիքներ է հայտնում կամ իրեն մեծերից է լսել բան, այսպիսի ճրջրան բառեր բան, մի ասա նման բաներ, երկիր կառուցելու համար երիտասարդությանը պետք է կոչանել հայրենիքը սիրել։ Հայրենիքը եթե սիրեցինք, իշխանություններն էլ կհնազանդվեն, ընդդիմադիրներն էլ կհնազանդվեն եւ բոլորս կլինենք խոնարհ ծառան հայոց արմատի, որի զավակը մենք ենք։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչն ունի ասելիք։ Իհարկե։ Ես ուզեցա, որ մի քիչ ուշ խոսեի, որպեսզի լսեի մեր ընկերների կարծիքները եւ իմ խոսքի մեջ նաեւ կարողանայի վերլուծել նրանց խոսքերը։ Ես դպրոցի հետ կապված մի բան ասեմ ու առաջ գնամ։ Ցանկալի է, որ դպրոցականը ամեն ինչ իմանա, բայց բաներ կա, որ իրեն անհրաժեշտ չի։ Ձեր ասածը ընդրությունների հետ կապված ցանկալի է, բայց անհրաժեշտ չէ։ Եվ 1 կամ 2 դրվագը ընդհանրապես պետք չէ մասսայականացնել։ Դրա համար
համամիտ եմ իմ գոլեգայի հետ, որ դպրոցները մեկ կամ երկու վերլուծություններով չի կարելի ընդհանրություններ այդ մասին ասել։ Ես պատասխանեմ այն հարցերին, որոնք որ ձեր կողմից հնչեցին եւ նաեւ մեր ընկերների։ Ով է մեղավոր, այս հարցը ամենակարևորն է։ Իհարկե, ճիշտ են մեր ընկերներից, որ ասում են արմատները շատ խորն են, եւ այդ խոր արմատները կամաց-կամաց ինձ թվում է բարձրանում են վերև եւ մի քանի ընտրություն հետո ինձ թվում է բոլորս կտեսնենք այդ արմատները։ Հնարավորություն է ստեղծվել այդ արմատները տեսնելու։ Ամենամեղավորը մարդը ինքն է։ Եվ մի քիչ էլ մեղավոր են այդ մարդիկ, որոնք որ պետք է այդ մարդուն կարողանան համոզել, բացատրել, հասկացնել։ Բոլոր կուսակցությունները, բոլոր լրագրողները, բոլոր հասարակական կազմակերպությունները մեղավոր են, բայց առաջի մեղավորը անձն է, որ ինքը պետք է իր իրավունքները կարողանա հասկանալ եւ կիրառել։ Իսկ ինչ թվում է, որ այս պատգամավորն է անցնում, այն պատգամավորը կամ այս տեխնացուն, դա այս առումով մեղավոր են նրանք, ովքեր որ այս մասին այդպես են խոսում։ Պետք է ասվի, որ մարդը ինքն է որոշում, թե ում է ընտրելու։ Երբ ասում են, որ այսպես են ասում, դա ինձ թվում է ճիշտ չէ։ Կարող է մեկը մի կարծիք հայտնի եւ այդ կարծիքը չի կարելի քննարկման առարկա դարձնել։ Ընդհանրապես քննարկման առարկա է դարձում այն մտքերը, որոնք որ բացարձակ մեծամասնություն են կազմում կամ գոնե մեծամասնությանն են գնում դեպի այդ մտածելակերպ։ Տերնիկը ասաց, որ ինքը հակադարձելու բան ունի։ Ես երկու բառեր շարունակեմ, խնդրեմ, կարող են հակադարձել։ Այս պահին հնարավորություն է ստեղծվել ընդրական օրենսգրքով, իհարկե լրիվ փոփոխություններ չկան, որոնք անհրաժեշտ են, որ ամենալավ ընտրությունները լինեն, բայց շատ դրական փոփոխություններ կան, որոնք որ ստեղծում են մեխանիզմ ընտրությունները ինչ որ չափով ավելի մարդկանց սրտին մոտ անցկացնելու, այսինքն իրավունքների առումով։ Եվ ես կարծում եմ, որ դրանից պետք է օգտվեն բոլորը, օրինակ ընտրացուցակները գտնվում են ինտերնետում, օրինակ վստահված եւ հանձնաժողով անդամների իրավունքները ավելի են լայնացել, այլ վերահսկման մեխանիզմներ շատացել են։ Պետք են բոլոր կուսակցությունները առաջին հերթին իրենց անդամներին սրանք բացատրեն, որպեսզի կարողանան ընտրատեղամասերում կարողանան գիտակցաբար այս հարցը առաջ տանել, ոչ թե ինչպես որ իրենք են ուզում։ Օրինակ տեսեք երիտասարդը հակից իր տարիքը այնքան է երևի, երբ այդ ասում է արմատները հնից են։ Արմատները այո եկել են այնտեղից, որտեղ որ հիմա գտնվում է ձեր կուսակցությունը։ Հիմա պետք չի ասել այն, ինչ որ մեծերը ձեզ են ասում, տղա ջան։ Դուք փոքր եք, եւ ես կարծում եմ, որ պետք է ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ ճիշտ ուղղություն վերցնեն։ Դուք բացատրեք ձեր ճիշտը, եթե կարծում եք, որ ճիշտ է, որպեսզի մարդիկ կարողանան այդ ճիշտը ընկալել։ Իսկ ինչ որ մնում է համարձակության դաշտում, մարդը համարձակությունը ընկալում է, վերցնում է ընթացքում եւ կարող է առաջ գնալ։ Պարոն Հակոբյան, մի քիչ սեղմենք, հա։ Ներեք, ես փոքր դիտար անեմ։ Բանական հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ պատասխանելու բան կունենա, ամեն դեպքում այս բանավեճ քննարկման թեման ոչ թե ասենք փոխադարձ վիրավորանքները, փոխադարձ մեղադրանքները, այսինքն քարոզարշավ եւ դեպատներ, այդ բոլորովին այլ խնդիր է տրված, ուղղակի խոսենք հասարակության մեջ առկա այն թերություններից, այն բացերից, որոնք լրացնելու կամ լուծելու դեպքում մենք հնարավորություն կունենանք ունենալ ավելի իրազեկված ընտրող, ավելի իրավունքները պաշտպանող քաղաքացի եւ որպես արդյունք ազատ եւ արդար ընտրություններ մեծամասամբ։ Կա այդ ձևաչափ նախընտրական բանավեճերի երևի հնարավորություն կտա մյուս անգամ ավելի հենց այդ ձևաչափի մեջ տեղավորվող ձևով ներկայացնել ձեր տեսակետները կուսակցության վիճել, չգիտեմ, բանավիճել եւ այլն եւ այլն։ Այս մասով էսքանը, սակայն ես կուզենայի անդրադառնալ ինֆորմացվածության, քաղաքացիների տեղեկացվածության խնդրին։ Հիմա տպավորություն է ստեղծվում, որ մեկ նշվում է, որ տեղեկացված են քաղաքացիները, մեկ նշվում է, որ տեղեկացված չեն, ասենք դպրոցներում տեղեկացված են, ընդհանուր առմամբ տեղեկացված չեն։ Ես կիսում եմ այն կարծիքը, որ ընդհանուր առմամբ տեղեկացված չեն քաղաքացիները։
ֆունդամենտալ իրավունքների տեսանկյունից։ Հայ տեղեկացված կարող է լինել, որ ինքը պետք է ասենք ընտրության գնալ անձնագրով։ Այդ առումով կարող է տեղեկացված լինել, բայց ինքը կարող է տեղեկացված չլինել, թե ինչ է ըստ էության ընտրությունը իր սկզբունքով, փիլիսոփայությամբ։ Այսինքն ինչու եմ գնում ես ընտրությունների։ Սա հասարակական, սա քաղաքացիական գիտակցություն է, սա ժողովրդավարական արժեքների գիտակցում է։ Մենք նշում ենք, որ ժողովրդավարական արժեքները մեր հասարակության մեջ արմատավորված չեն։ Ինչու համար արմատավորված չեն։ Որովհետև այդ գիտակցումը չկա, որովհետև չկա այն գիտակցումը, թե ինչ է ընտրությունը։ Երբ որպես արժեք ընտրական ընտրության գաղափարախոսությունը կարմատավորվի մեր քաղաքացիների մեջ, այն ժամանակ կարող ենք ասել, որ արդեն միանշանակ տեղեկացված են, մենք ապրում ենք Ֆրանսիայի, Գերմանիայի կամ արևմտյան այլ զարգացած տիպի երկրներում։ Օրինակ հիմա շատ է այն պատկերացումը, որ ընտրությունը դա այս կամ այն կուսակցության մեջ վիճարկվող ինչ որ միջանձնային միջկուսակցական խնդիր է, աթոռակռիվ է եւ այլն շատ դեպքերում ասում են, դե մենք ինչի խառնվենք, որ հիմա մեզ ինչով կընտրվի, չի ընտրվի, սակայն այստեղ պետք է գիտակցել, որ մենք ասենք վարձում ենք այդ մարդկանց, քաղաքացիներս մեր հարկերի միջոցով, մեր ֆինանսական հնարավորություններից հարկերի միջոցով ներդրում ունենելով վարձում ենք նույն մարզպետներին, падգամավորներին, նախագահին, վարչապետին եւ մյուս պաշտոնյաներին, որպեսզի իրենք մեր փոխարեն կառավարեն։ Ուղղակի մենք այդ ժամանակը չունենք կառավարելու, վարձում ենք իրենց։ Այդ ամեն ինչը պետք է։ Հայ ազգային կոնգրեսի երիտասարդը, այնուհետև պարոն Մալխասյանը ասելիք ունի։ Ես ուզում եմ հակադարձեմ այսպես։ Ուրեմն տեսեք, երիտասարդ լինելը եւ արմատների մասին խոսելը չի նշանակում, որ երիտասարդը չի կարող արմատներից խոսել, որովհետեւ այսօր գիտությունը զարգացել է, այսօր նաեւ կան պատմություններ շատ, որ կարող ենք տեղեկանալ մեր պատմությունից եւ ամեն մի տեսակի արմատներից։ Ու դպրոցներին անդրադառնանք, որ դպրոցները երեխաները անտեղյակ են ընտրություններից, երեխաների մոտ ավելի շատ երեխաներ ասածս 18 տարին լրացած ընտրելու իրավունք ունեցողներին։ Ավելի արմատավորված է այն երևույթը, որ իրանք մտածում են, որ արդեն ամեն ինչ կանխորոշված է։ Բայց եթե դասի ժամ է, եթե ընդհանուր քաղաքում գալիս են օրինակի համար 3 հանրապետական կուսակցության ներկայացուցիչները եկել էին, ուրեմն քաղաքում նույնիսկ տրանսպորտ չէր աշխատում։ Ուսուցիչները դասից դուրս էին եկել, չեմ կարող ասել ստիպողաբար, որովհետև ես ուսուցիչ չեմ, գնացել էին բոլորը լսելու հանրապետական կուսակցությանը։ Երեխան դասից դուրս է գալիս տուն գնալով ու գիտի, որ իր ուսուցիչը գնացել է հանրապետական կուսակցության հանրահավաքը լսելու։ Թողեք վերջացնեմ։ Մի քիչ ծեր խոսքը սեղմեք եւ պարոն Մալխասյան։ Եթե կարելի է ես միջամտեմ, որպեսզի մի քիչ եւ լարվածությունը ավելի նորմալ հուների մեջ լինի, անդրադառնամ փաստերի։ Քանի որ ես ներկայացնում եմ ընդրատարածքային դրական հանձնաժողով, որը բոլորը գիտեն, որ հաստատ ապաքաղաքականացված է, արդեն մոդենում եմ ընդամենը որպես իրավաբան։ Եվ ուղղակի ուզում եմ մեկնաբանել այն ամենը, ինչ որ տեղի ունենում այս պահին, հենց այստեղ հնչեցված արտահայտությունների փաստերի հիման վրա, չանդրադառնալով տարածքից դուրս որևէ բանի, որը դժվար լինի ապացուցել։ Որպես կանոն բոլորը ասեցին, յուրաքանչյուր քաղաքացի թող գնա իր ձայնին տեր կանգնի։ Յուրաքանչյուր քաղաքացի, որ գնա եւ ընտրի, ստացվի արտար ընտրություններ։ Այս ընթացքում այս ամեն ինչը միջամտվում է նրանով, որ իշխանությունները վատ են եւ այլն եւ այլն։ Եթե անդրադառնանք եւ օբյեկտիվ վերլուծենք, իշխանություններից ինչ էր պահանջվում ըստ օրենքի, կազմակերպել, անցկացնել եւ նախապատրաստել ընտրություններ։ Այ հենց հիմա որ մենք բոլորս ասում ենք, յուրաքանչյուրը իր ձայնին տեր կանգնի եւ ամեն ինչ նորմալ կլինի։ Ում աշխատանքի արդյունքն է։ Օրենսդիր իշխանությունը ընդունել է նորմալ օրենք, Հավլիցի ոչ մեկը չի կարող այստեղ ասի, որ օրենքում այստեղ սողանց կա եւ կարելի է խեղաթյուրել ընտրությունների արդյունքը։ Պարոն Սիմոնյանը համաձայն չի, փաստորեն։ Կարող ենք քննարկել, Համենայն դեպս կքննարկենք։ Լավ, ես վերջացնեմ, ես դուք որ խոսում եք, լսում էի։ Բացի դրանից, մենք ասում ենք, որ յուրաքանչյուր քաղաքացի
ընդրակաշարք եւ այլն։ Փորձում ենք մեղքը անընդհատ տեղափոխել այլ դաշտ։ Միգուցե ժամանակն է, որ բոլորը գիտակցեն, որ յուրաքանչյուր իր սեփական մեղք գիտակցելով արդյունավետության կհասնի։ Քաղաքացուն եթե կաշառում են, այսինքն բռնանում են նրա ընդրական իրավունքի վրա, նորից է նախատեսված քրեական պատասխանատվություն, ով եկավ բողոքեց եւ որտեղ նշվեց, որտեղ արձանագրվեց, որ ընթացք չտրվեց։ Եթե քաղաքացին անգամ այդ շահագրգռվածությունը ընդունում է եւ գնում ընտրում է իր խղճի մտոք, ով կարող է վերահսկել, ոչ ոք, որտեղ է դա արգելվում օրենքում, ով է ընդունել այդ օրենքը, օրենսդիր մարմինը։ Իդեալական ոչինչ չկա, բայց հնարավորինս դա ամեն ինչ կազմակերպված է։ Իսկ ինչ վերաբերվում է օրենսդրության դրույթներին, օրենսդրությունը քննություն է բռնել եւ Եվրոպայում, նրանց մասնագետների կողմից։ Օրենսդրությունը ընդրական օրենսգիրքը քննարկվել է բոլոր, գրեթե բոլոր քաղաքական ուժերի հետ, հասարակական կազմակերպությունների հետ։ Ես անձամբ աշխատանքային խմբում ներկայ եմ եղել 1000-ից ավել առաջարկությունների վերլուծման եւ դրանց մեծամասնությունը ընդունվել է։ Լսենք պարոն Սիմոնյանին, որոնք է Ես իր խոսքի սկզբին ասացի, որ իրոք համաձայն չեմ, երբ որ մենք դրական օրենսգիրքը հիմա վերցնում ես, ուղղակի ոչ թե մեր պետության քաղաքացու իրավունքների մասին է խոսքը դրական։ Ուրեմն երբ որ շատ իր խորանում ես դրա մեջ, ինչ որ մեկը մեծամասնությունը պիտի խախտի, փոքրամասնության էլ իրավունք են տվել, որ ինքնի դրա հետևից բռնի դրա խախտումները։ Երբ որ Խորքի մեջ օրենսդրությունը պիտի լինի, եւ ես համաձայն եմ դերին։ Մարդը պետք է հասկանա իր իրավունքներից ընդրության, որ ինքը անձնագրով պետք է գնա ընդրության։ Ընդամենը բավարար պիտի լինի դրան։ Մնացած ամբողջովին իրոք օրենսդրությունը պետք է այնպեսին լինի, որպեսզի մարդ չկարողանա խախտել։ Ես ասում եմ, երբ որ մենք ասում ենք, որ անպայման պետք է նկարահանվի։ Չգիտեմ ինչ իրավունքների խախտում են մարդու իրավունքների, երբ որ Ռուսաստանում այդ տեսախցիկները տրվեցին, մեր մոտ իրավունքների խախտում է, Ռուսաստանում իրավունքների խախտում չի։ Սպասի, թույլ չի տրված, որ պետականորեն այդ բանը կնա, այլ թույլ է տրված, որ լրագրողը մտնի կամ ես իգնորույն սպասեք։ Եվ ես իգնորույն վերցնեմ նկարահանեմ, հետո հարց առաջ գալու, ոչ մեկը չգիտի, որ այդ նկարահանված նյութերով վաղը մյուս օր, ամսի 6-ից հետո դատարան է, ինչպիսի որոշում կկայացնել, ոչ մեկը չգիտի դրա մասին։ Ինչ վերաբերվում է իդեալական մեր օրենսգրքին ընդրական, սա խոսում էր նաև 2011 թվականից առաջվա գործող օրենսդրության մասին, պարոն Մասխասյան։ Նույն բառերը նույնը ասվում էր։ Ցավը տանեմ։ Դրվագ անցնեք, որպեսզի պարզ լինի։ Իմ համար շատ տարօրինակ է, որ եթե օրենքը թույլատրել է յուրաքանչյուրին մասնակցին նկարահանել, դա շատ ավելի վատ է, քան ինչպես ասեցին, եթե պետությունը նկարահաներ։ Եթե պետությունը նկարահաներ, կասեին ինչ ուզեցին նկարեցին, ինչ ուզեցին փոխեցին։ Հիմա փառք Աստծո ուզում է նկարում է։ Պատկերացրեք, եթե պետությունը իր վրա վերցներ այդ պարտականությունը եւ նկարահանման process-ում օբյեկտիվ պատճառով լույս անջատվեր, միանգամից կասեին, դիդավորյալ անջատվեց։ Ես այստեղ ընդհանրակը տեսնում եմ ուղղակի դեմոկրատիայի դրսևորում, երբ ով ուզում է, ինչ ուզում է նկարահանի, բացառությամբ այն փաստերից, որոնք կարող են բացահայտել ընդրության գաղտնիությունը։ Եթե հնարավորություն են տալիս մարդուն անձամբ կատարել այն ինչ որ հետագայում նա կարող է որպես ապացույց օգտագործել եւ այդ ապացույցը իր տիրապետման ներքո է գտնվում, ասել որ ինչի համար նա չի նկարում ում դեմ մենք գործընթաց ենք ծավալելու եւ ապացույցը նրա մոտ գտնվի, դա ես ուղղակի գտնում եմ իմ կարծիքով, որ առնվազն ընդունելի չի իմ համար։ Ուրեմն ես էլ ավելացնեմ միանալով Գուրգեն Մալխասյանին տարածքային հանձնաժողովի նախագահին, այո, այսօր ընդրական օրենսգիրքը ավելի է բարելավել պայմանները, մասնավորապես եւ դիտորդների եւ վստահված անձանց, որոնց շարժունակությունը ընտրությունների ժամանակ ավելի փակ էր, սահմանափակ էր այն ընտրությունների ժամանակ, քան նոր օրենսգրքով ընդրական, որը հնարավորություն է տալիս ընդհանուր յուրաքանչյուր վստահված անձի, դիտորդի մասնակցություն ունենալ ընտրությունների սկզբից մինչև վերջ, կազմելով
վերջին արձանագրությունները իրենց բողոքարկման process-ով ընդդեմ մինչև նկարահանումները, ինչպես ասեց Մալխասյանը, չխոտնտոտելով եւ ապահովելով քվեարկողի գաղտնիությունը։ Սա արդեն առաջանցիկ է, որպես քաղաքացի եմ ասում ես, որ յուրաքանչյուր մարդ կարող է ազատ իրեն ընտրությունը կատարել եւ հաջող գիտեք ես զարմանում եմ, որ շատ այսպես վախեցած ենք ներկայացնում, թե մարդիկ վախեցած են, մարդիկ ահաբեկված են, մարդը չգիտի, այսօրվա մարդը փառք Տիրոջ ամեն ինչ գիտի։ Գիտի եւ կկատարի իրեն ընտրությունը։ Ինչու ենք այսպես ձևավորում մեր ընտրությունը եւ ինչու ենք անպայման մեր հագարագործների ճրաղացին ջուր լցում, թե մենք ունենք այնպիսի երկիր, որը ունակ չէ կատարելու ընտրություններ։ Ունակ է եւ կկատարի։ Լսենք պարոն Հովհաննիսյանին։ Ուրեմն դրական փոփոխություններ կան այդ նոր օրենսգրքում կան այդ դրական փոփոխությունները, բայց կան նաև օրենքներ, որոնք չընդունվեցին եւ սրանք նաև կասկած են առաջացնում մեր մեջ, թե ինչի համար չընդունվեցին։ Օրինակ ինչի համար հանվեցին դրատահասկանից կուսակցությունների ներկայացուցիչները կենտրոնականից։ Ինչի համար իշխանությունները դեմ էին ընտրություններից հետո ցուցակների հրապարակմանը, որը ամենալավագույն երասպողական միջոցներից մեկը կլիներ։ Եվ բացի դրանից կարելի է նաև շատ լավ օրենքներով գեղեցիկ ձևով այդ ընտրությունները նորից կեղծել։ Կեղծել այն ճանապարհով, երբ որ հայտնվում են ցուցակներով ավելի մարդկանց քանակներ եւ չգիտեմ դա ինչպես կարելի անել, երբ դրա ճանապարհները իրենք ավելի լավ գիտեն։ Կարելի է կեղծել այն ձևով, երբ որ չինովնիկին զանգ են տալիս, ասում են, որ պետք է մինիմալ 30 հոգի ապահովես, թե աշխատանքից կհեռացվես։ Եվ երբ որ չինովնիկը զարգում է իր բարեկամին, բարեկամը ասում է, որ այդ 35 դար ինձ է կասես, ինձանից են 30 հոգի ուզել։ Այսինքն այս ձևով են աշխատում մարդիկ, տարիներ շարունակ աշխատել են, մեթոդները գուցե մի քիչ ավելի կատարելագործվում է, բայց աշխատավորը նույնն է։ Եվ ես չեմ ուզում ուշադրություններ անել, թե ինչպեսին կլինի 6-ը, ամսի 6-ը, մայիսի 6-ը, հույսով եմ, ես հավատս չեմ կորցնում, որ իրոք մեր իշխանությունները, որոնք էլի հայ մարդիկ են, եւ կկան այդ իմաստությանը, եւ կհասկանան, որ դա պատմական պահ է։ Մենք արդեն սպառել ենք մեր սխալվելու բոլոր հնարավոր միջոցները, մենք չունենք այդ սխալվելու տարբերակ եւ տեղի կունենան նորմալ ընտրություններ, բայց բոլոր նախադրյալները ցույց են տալիս, որ մենք կարող ենք հուսախաբվենք։ Խոսենք նախադրյալներից։ Ես ցանկանում եմ ես համաձայն եմ մեր այն ընկերների հետ, որոնք որ ասում են, որ այս պահին ընտրությունների ընտրության օրենսգիրքը կարող է կատարյալ չի, բայց պետք է ընտրությունը կատարվի, եղած հնարավորություններից բոլորը պետք է օգտվեն, հատկապես կուսակցությունները։ Պետք է օրենսգրքի այս պահի բոլոր մաքսիմալ հնարավորություններից օգտվեն։ Եվ նախապես ինձ թվում է չի կարելի ասել սա այսպես կլինի նայպես։ Երբ կուսակցությունները իրենց իրավունքներից օգտվեն մաքսիմում ձևով, ինձ թվում է շատ հարցեր, որ հիմա այստեղ հնչում են, դրանք կարող են գոնե ինչ-որ չափով կճանան կամ վերացվեն։ Ես շատ կարճ, ընդամենը երկու բառով, քանի որ պայմանավորվեցինք օրենսգրքի հետ կապված, եթե ներկայացվում են թերություններ, ես կփորձեմ ներկայացնել իմ կարծիքը եւ իրավաբանական տեսանկյունից հիմնավորել։ Երբ որ հնչեցվեց, որ օրենսգրքում չընդունվեց դրույթ, որ կուսակցությունների ներկայացուցիչներ լինեն, կուսակցությունների ներկայացուցիչները հենց այնտեղ է նախատեսված, որտեղ բուն ընտրությունն է տեղի ունենում, այսինքն ընտրատեղամասում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձևավորվել է ընտրակարգը, գիտեք, չեմ բացատրելու անկախ մարմինների ներկայացմամբ, իսկ հարցին, ինչ վերաբերում է, որ հրապարակվի ստորագրված ցուցակները մասնակիցների, դա ուղղակիորեն հագասում է շատ լուրջ միջազգային նորմերի, ինչպես եւ սահմանադրության։ Մեր սահմանադրությունը բխում է միջազգային անիրավունքի նորմերից, մարդու իրավունքների ուրեմն եւ ազատությունների պաշտպանության եվրոպական կոնվենցիան, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը, որտեղ հստակ ասվում է, որ յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի մասնակցել իր երկրի կառավարմանը անձամբ կամ ներկայացուցիչների միջոցով, դա ընտրելու եւ ընտրվելու իրավունքն է։ Այդ ամբողջության մեջ, եթե մենք չենք պահպանում գաղտնիությունը ընտրության, այ հենց այդ խնդիրը կարող է առաջանալ։ Օրինակ, եթե մենք հրապարակում ենք ցուցակը,
պայմանականորեն ասում է, խնդրում եմ լսեք, էլի։ Պայմանականորեն ասում են, զանգեց չինովնիկը ասեց 30 հոգի կապահովես, այդ 30-ին չինովնիկն ասում է բոլորը հայ են ասում կամ ոչ եւ չեն ընտրում կամ չեն էլ գնում։ Մենք հրաբարակենք պաշտոնական ցուցակ, որովհետեւ վաղը հաշվեհարդարի ինստիտուտ առաջանա, այսինքն եթե հանձնաժողովը հրաբարակում է ցուցակը, նշանակում է պաշտոնական փաստաթուղթ է տալիս ընտրության մասնակցության կաղտնիության բացահայտման, որը նույնպես օրենքի տիրույթում է եւ պահպանվում է։ Դուք լավ գիտեք, օրենսգրքում նախատեսված է դրույթ, որ ընտրության կաղտնիությունը ինչպես իրավունք է, այնպես էլ պարտականություն։ Շնորհակալություն։ Պարոն Սիմոնյանին, ուղղակի շատ կարճ, որպեսզի բոլորս կարողանանք զրուցել եւ արդեն այն տպավորություն է, որ այն տպավորությունը է ստացա օրենսդրական դաշտի առումով, որ մեր բոլոր օրենսդրական ակտերը փոփոխման ենթակա չեն, իդեալական են, կապրեն կտեսնենք, ես վստահ եմ, որ այդ սահմանադրությունը փոփոխության կենթարկվի տարիների ընթացքում եւ ընդրական օրենսգիրքը, որի մասին մենք հիմա խոսում ենք։ Ես ուզում եմ շատ ավելի լուրջ հարցի մասին մենք մտածենք, մենք փորձենք, որ այս ընտրությունները այնպեսի ձևով անցկացնենք, որ իրոք ինքը հնարավորություն տա այն ամենամեծ ճարիքը, որ այսօր կա, արդակաղթը, որ հնարավորություն տա կանխելու եւ մեր հայրենակիցներին հնարավորություն տա հետ վերադարձնելու։ Այս ամենակարևոր խնդիրն է, այս ասեցի նորից, մեզ չպիտի հետաքրքրի, որ միջազգային կազմակերպությունները, չգիտեմ մյուսները, ինչ վերաբերմունք ունենան մեր նկատմամբ։ Մեզ պետք է հետաքրքրի այն, մենք ինչ ենք ունենալու, մենք ունենալու ենք իրականում երկիր, թե չենք ունենալու, մենք իրոք, ասում եմ էական չի ով է լինելու իշխանություն, էական չի դա, ես չեմ խոսում այսօր թե ով է լինելու։ Միայն թե միայն ձևավորվի այն մթնոլորտ, այն միջավայրը, որ մարդը պրակտիկան ցույց է տվել, որ ամեն ընտրությունից հետո մենք ավելի շատ հիասթափվում ենք եւ այդ արտագաղթի չափերը մեծանում են։ Ես հույս ունենամ, որ իրականում մենք ուշ կգտնենք մեր մեջ եւ այնպիսի ընտրություն կասկածնենք մենք բոլորս միասին իրար հետ, որ հնարավորություն կստեղծվի իրոք հակառակ կողմը պատտեսնել այս ամբողջը։ Ասեք Տերենիկին, հետո Հովհաննիսյանին, այո։ Ընտրական օրենսգիրքի հետ կապված այստեղ բավականին գիրվեջ է։ Համամիտ եմ այն կարծիքի հետ, որ այս նոր օրենսգիրքը ավելի դրական միտում է ցույց տալիս, քան նախորդ օրենսգիրքը։ Սակայն այստեղ խնդիրը ոչ թե օրենսգիրքի մեջ է, այլ օրենքների կիրառության մեջ է եւ մեր իրավագիտակցության մեջ է։ Պարոն Մարկասյան, դուք նշեցիք, որ եթե ցուցակները հրապարակեն ընտրած քաղաքացիները, ապա այդ ցուցակները կարող են ծառայել որպես ռեպրեսիաները հիմնավորող փաստաթուղթ, ճիշտ է։ Այսինքն պաշտոնյաները, որոնց հրահանգված է, ասենք հավաքագրել 30-40 հոգի, իրենք կարող են հետապնդել այն մարդկանց, ովքեր ընդհանրապես դուք շեշտեցիք, ես ձեզ եմ ցիտում։ Չէ, դուք շեշտեցիք, ես ձեզ եմ ցիտում։ Ընդհանրապես, լավ, ուրեմն մեր խնդիրը ոչ թե նոր օրենսգրքի մեջ, ասենք ընտրողների ցուցակ հրապարակելը, հրապարակելն է, այլ մեր խնդիրն է ունենալ այնպիսի հասարակություն, որտեղ ռեպրեսիան պաշտոնյաների, մնացած կուսակցության ներկայացուցիչների, չգիտեմ, հասարակական մարդկանց, լրագրողների այդ մեթոդները, ռեպրեսիվ մեթոդները չլինեն, ապրենք այնպիսի հասարակության մեջ, որ որևէ մեկը չվախենա, ուզեցել եմ գնացել եմ ընտրությունների, չեմ ուզեցել, չեմ գնացել եւ այլն եւ այլն։ Խնդիրը այդտեղ է։ Եվ այստեղ ընտրություն, այստեղ այդ ամեն ինչը քողարկել, թե ասենք ընտրողների դա անձնական գաղտնիք է եւ կարող է հետապնդումներ իրականացնել, այդ ամեն ինչով իշխանությունը ստեղծության հիմնավորում է, որ այս հասարակությունը դեռևս օրենքի հասարակություն չէ ուղղակի։ Այսինքն մենք ապրում ենք օրենքից դուրս այլ հարթության մեջ եւ մեկ դիտարկում կապված կրկին այս օրենսգրքի եւ արտար ընտրությունների հետ ընտրատեղամասերում, պարոն Հովսեփյան, երբ մենք դիտարկում ենք ըստ էության ավելի նորմալ ընտրություններ են սկսել անցկացնել, քան ընտրատեղամասերից դուրս։ Այս նոր օրենսգրքով տեղի ունեցավ երկու ընտրություն, Շիրակի մարզում նաև մյուս համայնքների եթե հաշվենք ավելի շատ, Իջևանի եւ Հրազդանի ընտրությունները, որոնք ըստ էության եթե համեմատական են անցկացնում մյուս ընտրությունների հետ, դրական դինամիկա էր ապահովում, ճիշտ է, ըստ էության։ Բայց ընտրատեղամասում, հենց ընտրատեղամասում Չերևացող երեսը այն է, թե ինչ է կատարվում ընտրատեղամասից դուրս, այսինքն մեր ուշադրությունը այնպիսի ընտրություն կազմակերպենք, որ իրականում Պարշախոսով, պարոն Հովսեփյան, այսինքն մեր խնդիրն է, այսինքն ստեղծել այնպիսի պետական համակարգ հասարակություն, որը
վերահասկի, ասենք ընդրատեղամասից դուրս տեղի ունեցող իրադարձությունները, ընդրակաշատների բաժանումը եւ մնացած արատավոր գործընթացները։ Շնորհակալություն։ Գիտեք ինչ, հարգելիներս, լսելով շատ ճիշտ խոսքեր են, ճիշտ դիտարկումներ, բայց բերեք ահով սարսափ չտարածենք մեր ընտրողների գլխին, ուժ եմ ասում։ Այն կարծիքն է ստեղծվում, որ ժողովուրդ, հարգելի ընտրողներ, ապագայում հարգելի ընտրողներ մոտ ժամանակներում այն ընտրություններն է սպասում, որ կամ մի կողմը կանգնել են օրենսգետներ, մյուս կողմում հանցագործներ։ Օրենք երբ գրվեց, երբ արկար արդեն մեղքը եւ հանցագործությունը։ Ուզեք փոխենք օրենսգիրքը 5 օրվա ընթացքում։ Կլինեն նաեւ հագադիր ուժեր, որ օրենքին չպետք է հավանեն։ Այստեղ որն է հիմնական հարցը։ Հարկել են դրող, դու քո իրավունքները պաշտպանիր։ Տղամարդ տեղի է դորը։ Կին, աղջիկն է տղամարդ դարի է դորը։ Մի կնա այդ, չգիտեմ, կայտակղությունների։ Մի վերցրա, մի գրմանտիր։ Ազատ գնա, տեսնեմ քեզ ով է դրսում վիրավորելու կամ ճնշելու, կամ ներսում ով է քո իրավունքները խախտելու։ Եվ երկու խոսքերով ես ավելացնեմ, հարկելի մեր բոլոր քաղաքական ուժերին եւ տեխնացիներին, նրանց օրենքի սահմաններում լրիվ հստակ ապահովված է ներկայություն։ Եթե չկա հանձնաժողովի անդամ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, կլինեն վստահված անձիկ թող իրենց հարց տան կամ նրանց ուղարկողը, դե նա վստահված է իրոք, նա կարող է պահպանել տեխնազուրի կամ քաղաքական ուժի շահերը։ Հենց այդտեղ է որ մենք պետք է դրա շուրջ պետք է վիճենք։ Մենք արդեն ամփոփում ենք Տիկին Փախաբաշյան։ Շնորհակալություն, ամենակարևոր բանը որ ասեմ, 1999 թվականից առեսօր ընտրական օրենսգիրքը բավականաչափ փոփոխություններ է կրել, շատ կատարելագործվել է ներկայիս օրենսգիրքը, իհարկե, դեռևս կլինեն այնպիսի հոդվածներ, որ կրկին ու կրկին փոփոխությունների կենթարկվեն, եւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւս կլինեն բարեփոխումների, անշուշտ, կարևորն է մեր հասարակության քաղաքական դիրքորոշումը։ Յուրաքանչյուր հասարակություն, ժողովրդավարությամբ ուղին բռնած հասարակություն խիստ կերպով պետք է տարբերվի եւ կարողանա հասարակության յուրաքանչյուր անդամը ինքը կանխորոշի իր ապագան։ Իր ապագան ինչպես է կանխորոշում։ Իրավագիտակցորեն 1 եւ երկրորդը ինչ է նշանակում, եթե օրենսգիրքը վատն է, ուրեմն ես վատ ընտրություն եմ անում։ Երբեք։ Ուրեմն ընտրությունը պետք է կատարել յուրաքանչյուր քաղաքացի իրազեկ լինելով, նորից է կրկնում ծրագրերին եւ մեր ընտրական օրենսգիրքը շատ լավ ընտրախախտումների, ընտրակեղծիքների, ընտրությունները տապալելու, ընտրությունների ընտրական գործընթացները խոչընդոտելու, մյուս հագատիժ կուսակցության կամ տեխնացուի օգտին զրբաշտական նյութ տարածելու համար բոլոր քրեական օրենսգրքով սահմանված չափերը կան, ընդհանուր կարող ենք հիշեցնել մի անգամ եւս հնչեցնել, որ նվազագույն աշխատավարձի 500-ից մինչև 700 ապարդիկի չափով ազատազրկում 1 տարուց մինչև 2 տարի չափով ամեն յուրաքանչյուր հոդվածի համար քրեական օրենսգիրքը սահմանել է թե ինչ պատիժ է հասնում եւ ընտրական գործընթացներին խոչընդոտելը դա նշանակում է խոչընդոտել մեր ապագա պետության կայացմանը։ Շնորհակալություն Տիկին Փախաբաշյան, շնորհակալություն այս զրույցը քննարկումը կարելի է երկար շարունակել, բայց մեզ հատկացված եթերաժամը արդեն սպառվեց։ Շնորհակալություն տաղավարում հյուրընկալվելու համար, շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, մենք զրուցում քննարկում ու բանավիճում ենք ընտրությունների թեմայով ցտեսություն։